Հաղորդման գործընկեր Յասաման ռեստորան։ Ինչի դեֆիցիտ ունի մեր օրգանիզմը, երբ օրինակ ուզում ենք ֆրի կամ բուրգեր ուտել։ Կան շատ հետազոտություններ, որոնք փաստում են, որ եթե մենք ուզում ենք վատ սնունդ, յուղոտ սնունդ, ֆրի, բուրգերներ եւ այլն, ուրեմն օրգանիզմը ունի տարբեր միկրոէլեմենտների պակաս։ Ինչպես հրաժարվել ֆաստ ֆուդից, երբ կախվածություն է առաջացնում։ 100-150 գրամ ֆրին համարժեք է 25 գլանակ ծխախոտին։ Բուրգեր ուտելուց հետո կարճ ժամանակ անց կրկին ուտելու ցանկություն է առաջանում, սա ինչից է։ Իջնում է նորից այդ մակարդակը գլուկոզը եւ մենք նորից ենք ուզում այդ կարճաժամկետ հաճույքը, երկաթի պակասը, մենք կարող ենք օրինակ փոխարինել նույն ընդեղենով, մսով տավարի կամ լյարդով տավարի, երբ որ երեխաների մոտ կա երկաթի պակաս, իրանք ախորժակ չունեն։ Այսինքն դա էլ բերում է նրան, որ իրանք չեն ուզում այդ միսը ուտել։ Կարող ենք ասել նաեւ, որ օրգանիզմը ունի մագնեզիումի կարիք, երբ քաղցր ուտելու ցանկություն է առաջանում։ Այո։ Դուք դիտում եք Միֆեր առողջության մասին հաղորդումը, բարև ձեզ։ Իսկ դուք գիտեք, որ երբ մեր սիրտը ֆաստ ֆուդ ուտելու ցանկություն է ունենում, ուրեմն օրգանիզմը ունի ինչ-որ բանի կարիք։ Ինչի դեֆիցիտ ունի մեր օրգանիզմը, երբ օրինակ ուզում ենք ֆրի կամ բուրգեր ուտել։ Կպարզենք էնդոկրինոլոգ Գրետա Մուրադյանի հետ, ողջույն։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ կրկին այստեղ եք։ Ես էլ եմ շնորհակալ։ Հետաքրքիր բան պիտի ասենք, կան արդյոք հետազոտություններ, իսկապես այդպես է, որ երբ անառողջ սնունդ ուտելու ցանկություն է առաջանում, ուրեմն օրգանիզմը ինչ-որ բանի, սննդարար նյութի, միկրոէլեմենտի կարիք ունի։ Տեսեք, ընդհանրապես այո, կան շատ հետազոտություններ, որոնք փաստում են, որ եթե մենք ուզում ենք վատ սնունդ, յուղոտ սնունդ, ֆրի, բուրգերներ եւ այլն, ուրեմն օրգանիզմը ունի տարբեր միկրոէլեմենտների պակաս։ Դրանցից մեկը այդ Մասաչուսեթսի ուրեմն համալսարանում, երբ որ ուսումնասիրել էին, որ քաղցրի եթե պահանջ կա, ուրեմն կա մագնեզիումի, խրոմի եւ այլ միկրոէլեմենտների պակաս։ Բացի դրանից ապացուցվել էր, որ եթե կա քաղցրի եւ այդ վատ սնունդի հակում ներգրավում են այն կենտրոնները, որոնք նաև ներգրավում են օրինակ նարկոմանիայի ժամանակ, այսինքն դա, այսպես ասած, կախվածություն է առաջացնում։ Ուրեմն ինչպես հրաժարվել ֆաստ ֆուդից, երբ կախվածություն է առաջացնում։ Գիտենք թե ինչու, որովհետև համային ռեցեպտորները արդեն պայթուցիկների նման բերանի մեջ այդ հաճույքի զգացողությունն արթնացնում է եւ անընդհատ ուզում ենք կրկնել։ Հնարավոր է դա փոխարինել առողջ սննդամթերքով, դժվար է։ Դա շատ դժվար է իհարկե, բայց առաջինը պետք է մի հատ դիմել բժշկի, բարձր միկրոէլեմենտների դեֆիցիտ կա թե չկա, ինչ հորմոնների միգուցե ուրեմն պակաս կամ ավելցուկ կա, որից հետո լրացնել այդ դեֆիցիտը, բայց կասեմ, որ համատեղ պետք է նաև նյարդաբանի աշխատանք, դիետոլոգի աշխատանք, որտեղ դա շատ բարդ եւ կոմպլեքս աշխատանք է, որովհետեւ մենք այստեղ պիտի փոխենք սննդային վարքը, այո։ Բայց ինֆորմացիայի ուժին տիրապետելու դեպքում, որը մենք հիմա պատրաստվում ենք տալ եւ գիտակցական մոտեցմամբ կարող ենք այո ասել առողջ ապրելակերպին, առողջ ապսեին, նաեւ իմանալով, թե օրինակ ինչի կարիք ունի մեր օրգանիզմը, երբ ուզում ենք ֆրի ուտել։ Տեսեք, ֆաստ ֆուդը իհարկե դեռ շուտ մի քանի տասնամյակ տարիներ առաջ է մտել, սակայն էլի Ամերիկան է ստեղծել, այսպես ասեմ, քանի որ կան բավականին շատ թվով բնակչություն եւ չկար ուտելիք։ Եվ այդպես տարբեր ԳՄՕ ավելացնելով, քաղցրացուցիչներ եւ այլն ստեղծել են քանակով, որպեսզի քանակ լինի, ուտելիք լինի, որպեսզի մարդիկ ուտեն։ Դեռ 1940 թվականին էլ Մակդոնալդսն է ստեղծել իր առաջին, այսպես ասած, ֆաստ ֆուդը, ինչու, որովհետեւ դա արագ է, մարդիկ քիչ ժամանակ են կորցնում, դա գայթակղիչ է, քանի որ ունի սիրուն տեսք, համային տարբեր, այսպես ասած, ուժեղացուցիչներ են մեջը ավելացնում, տարբեր ուրեմն գունային հավելումներ են ավելացնում, որ իրեն դարձնում է ավելի գրավիչ։ Լավ, եւ շատ բարդ է դրանից հրաժարվելը։ Իսկ ինչ վերաբերվում է ֆրիին, եթե մենք օրինակ ունենք ֆրի հակում, պահանջ, մեզ ուրեմն բավարար չեն ճարպերը։ Այսինքն, տեսեք, օրինակ մի հետազոտություն էլ է կատարվել, երբ որ 100-150 գրամ ֆրիում, ինչու է ֆրին այդպես ոչ օգտակար, քանի որ ինքը պատրաստվում է ձեթում, զտված ձեթում, իսկ դա շատ վնասակար է, քանի որ ոչ մի օգտակար բաներ չի պարունակում այդ զտումից հետո այդ ձեթը, եւ համեմատել են, որ այդ 100-150 գրամ ֆրին համարժեք է 25 գլանակ ծխախոտին։ Այսինքն եթե մի հատ չիփս ենք ուտում, դա հաշվեք թե 1
գլանակ ծխախոտ են ծխում։ Այդպես վնասում է սրտին։ Վնասում սրտին, սամոքսային տրակտին, աղիներին, ամբողջ օրգանիզմին։ Եվ պատկերացրեք երեխաների պարագայում, երբ որ դեռ իրենց օրգանիզմը այդքան էլ զարգացած չի, ինչ վնասներ են կրում։ Չեմ ասում ընդհանրապես հրաժարվել, այսինքն ամեն ինչ չափավոր կարելի է օրինակ ամիսը 1-2 անգամ ոչինչ, դա էլ է պետք, բայց առհասարակ պետք է լինի ճիշտ սննդային վարք, ճիշտ ապրելակերպ, ճիշտ սննդի նկատմամբ ճիշտ պահված, որպեսզի այդ վատ սնունդն է մենք շատ չուզենանք ուտենք։ Օրինակ ֆրին կարելի է այդ դեպքում փոխարինել ընդեղենով, կարելի է փոխարինել օմեգա պարունակող օրինակ նույն ծովախեցգետիններով, կարելի է փոխարինել ավոկադո, որը որ պարունակում է օմեգա, կամ կտավատի սերմով, լավ։ Խոսելով նորից fast food-ի մասին, պիտի ասենք, որ չնայած փոքր չափերին իրենք բարձր կալորիականություն ունեն, եւ միֆ չէ, որ օրինակ ֆրի բուրգեր ուտելուց հետո կարճ ժամանակ անց կրկին ուտելու ցանկություն է առաջանում, սա ինչից է։ Դրանից է, որ նույն բուրգերները, այդ վատ սնունդը ինքը ժամանակավոր շատ կարճատև բարձրացնում է գլյուկոզի մակարդակը եւ ուղեղում առաջանում է դոմինանտա, երբ որ մենք նորից եւ սպադ է, այսինքն իջնում է նորից այդ մակարդակը գլյուկոզի եւ մենք նորից ենք ուզում այդ կարճաժամկետ հաճույքը, այդ կարճաժամկետ էնդորֆինը, այսպես ասած, որ նույն այդ ստրեսների ժամանակ օրինակ ինչու են ուզում շատ այդ վատ սնունդը, որ ժամանակավոր շատ կարճ հաճույք լինի, որպեսզի պացիենտը ինչ որ չափով իրեն հանգստացնի։ Դա է պատճառը։ Պատահական չէ, որ fast food նախընտրող մարդիկ սովորաբար ավելորդ քաշ են ավելացնում ավել կալորիաների եւ այդ քաղցրի եւ վատ սննդամթերքներ պարունակելու շնորհիվ է ասած։ Ինչի կարիք ունի մեր օրգանիզմը, երբ սիրտը բուրգեր է ուզում կամ շաուրմա, մսային որևէ բան, բայց արագ պատրաստվող այդ fast food-ային, ինչի մասին է սա խոսում։ Այդ fast food-ային, եթե պահանջ կա, իհարկե, դա կարող է լինել երկաթի պակաս, այսինքն որտեվ միսը նույն բուրգերում ինչ որ չափով պարզ չի, ինչ մսի հետ գործ ունենք, բայց ինչ որ չափով հավանաբար կա միս մեջը։ Դրա համար այդ երկաթի պակասը մենք կարող ենք օրինակ փոխարինել նույն ընդեղենով, մսով տավարի կամ լյարդով տավարի, դա շատ օգտակար է, քանի որ բացի երկաթից պարունակում է այլ շատ կարևոր օրգանիզմի համար նյութեր։ Մենք գիտենք բուսակերներ, որ առհասարակ միս չեն ուտում եւ նույնը թելադրում երեխաներին, կուզեմ անպայման խոսենք սրա մասին, որքանով է ընդունելի, մեծահասակները այո գիտեն ինչով փոխարինել, որպեսզի երկաթ դեֆիցիտ չունենան, իսկ այ երեխաների մոտ երբ աճի ընթացքն է կարելի է փոխարինել, չուտել, հրաժարվել մսից։ Այո, հրաժարվում են երեխաները, բայց ինչ անեն ծնողները այս դեպքում ինչ վտանգներ են առկա։ Տեսեք, շատ վտանգավոր է, որպեսզի երեխան երբ որ երեխային ծնողը գիտակցաբար չի տալիս այդ միսը, որովհետև բացի երկաթից պարունակում է բետա-2, ֆոլաթթու եւ այլ կարևոր նյութեր, որոնք պետք են երեխայի աճին։ Եվ այդ նույն բուսակերը ինքը աճել, հասել է նույն 18-19 տարեկանին, հետո գիտակցաբար որոշել է դառնալ բուսակեր։ Այսինքն թող երեխան աճի եւ իր բոլոր օգտակար նյութերը ստանա, հետո ինքը որոշի, դառնում է բուսակեր թե ոչ։ Լավ, երբ որ երեխաների մոտ կա երկաթի պակաս, իրանք ախորժակ չունեն։ Այսինքն դա էլ բերում է նրան, որ նրանք չեն ուզում այդ միսը ուտել։ Միգուցե ինչ որ չափով մանկաբույժները նույն խորհուրդ են տալիս դեղահաբով, եթե կա երկաթի պակաս, լրացնել, ախորժակը բացվի, նոր արդեն անցնեն ճիշտ սննդակարգի, որը ել ավելի կլրացնի այդ պակասը։ Բայց միս պետք է ուտել։ Բայց միս անպայման պետք է ուտել։ Կծու ուտելու ցանկության մասին, երբեմն անհակ ցանկության մասին, կծուն օգտակար է առողջությանը եւ ինչի մասին է խոսում այս կծու ուտելու ցանկությունը։ Դե ընդհանրապես կծու ուտելը շատ ստիմուլացնում է շատ process-ներ եւ գաստրոենտերոլոգները խորհուրդ են տալիս որոշ դեպքերում, եթե չկա լորձաթաղանթի խնդիր, ստամոքսահակային տրակտի, հնարավոր է որպեսզի կծուն օգտագործենք, բայց եթե կա կծվի պահանջ, ուրեմն ունենք ցինկի դեֆիցիտ։ Իսկ ցինկը մենք կարող ենք լրացնել օրինակ ամենաշատը պարունակում է հայերեն չգիտեմ ուստրիցի ծովամթերքներ, ուստրիցեքը նամանավանդ, հետո օրինակ դդմի սերմերը, մագնեզիումը եւ ցինկի շատ լավ աղբյուր են, բոլոր ընդեղենի բոլոր տեսակները, մասնավորապես կեշյուն, այնտեղ արախիսը, նույնպես մագնեզիումի եւ ցինկի աղբյուր են, կարող ենք փոխարինել դրանով։ Թխվածքաբլիթից, քաղցրավենիքից հրաժարվելը դժվար է եւ շատ մարդիկ ունեն կախվածություն քաղցրից, այո, եւ չեմ կարողանում հագեցնել իրենց քաղցրի պահանջը, գիտեն, որ վնասակար
օգտակար է առողջությանը։ Ինչի մասին է սա խոսում։ Միգուցե օգնենք, ասենք թե ինչ ուտելով ավելի առողջ տարբերակով կարող են նվազեցնել քաղցր ուտելու ցանկությունը։ Եթե կա քաղցրի նկատմամբ պահանջ, կարող է այստեղ լինել կորտիզոլի ավելցուկ, կարող է լինել ինսուլինի բարձր քանակ, մագնեզիումի, ցինկի, խրոմի դեֆիցիտ, այսինքն այդ բոլորը պետք է բարձաբանվի, կա արդյոք այդ խնդիրը թե ոչ, բայց նաև կարևոր է, որ որոշակի նյարդաբանական խնդիրների, ստրեսի, դեպրեսիայի ժամանակ էլ մենք ուզում ենք քաղցր ուտել, որտեղ էլի այդ ժամանակավոր դոֆամինը, էնդորֆինը, որը մեզ կարճաժամկետ հաճույք է պատճառում, բայց դա շատ դժվար խնդիր է իհարկե, շատ բարդ խնդիր է, բայց համատեղ հնարավոր է լուծել այդ խնդիրը աստիճանաբար որոշ միկրոէլեմենտներ ավելացնելով, ճիշտ սննդակարգին անցնելով, ֆիզիկական ակտիվությունը ավելացնելով, քանի որ օրինակ ստրեսի եւ դեպրեսիայի առաջին, այսպես ասեմ, օգնականը սպորտն է, որտեղ նույն էնդորֆինները իրենք արտադրվում են սպորտի օրինակ 30-40 րոպե վազքից հետո նույնն է արտադրվում, ինչ օրինակ մի պլիտկա շաքար, ինչ որ քաղցրավենիք ուտելուց։ Այո, նույն էնդորֆինները, դոֆամինը, հաճույքի հորմոնները արթնանում են, կարող ենք ասել նաև, որ օրգանիզմը ունի մագնեզիումի կարիք, երբ քաղցր ուտելու ցանկություն է առաջանում։ Այո, մագնեզիումը հենց առաջի միկրոէլեմենտն է, երբ որ մենք քաղցր ենք ուզում, իր պակասը շատ կարևոր է այս պարագայում եւ մի բան նշեմ, որ մագնեզիումի ավելցուկ գրեթե շատ հազվադեպ է լինում մի հիվանդություն կա նյարդաբանական միաստենյա գրավիս, որի ժամանակ հակացուցված է մագնեզիումը, սակայն այլ բոլոր խնդիրների ինքը այսպես ավելցուկ չի առաջացնում։ Դրա համար չեմ այդպես հորդորի, բայց հնարավոր է նույնիսկ առանց բժշկի նշանակման մագնեզիումը ցածր դոզաներով օգտագործել, սակայն ավելի ճիշտ կլինի, որպեսզի դիմեն մասնագետին, նոր մասնագետը համապատասխան իրենց վիճակի, տարիքի եւ այլն նշանակի, կամ փոխարինել նույն սնունդով։ Օրինակ, ընդեղենը ինքը բավականին մեծ քանակությամբ մագնեզիում է պարունակում, ուրեմն դդմի սերմերը մոտավորապես մի 100-150 գրամը օրվա պահանջը կարող է լրացնել, բանանը նույնպես պարունակում են բավականին շատ մագնեզիում։ Բայց հետաքրքիր է նորից դեֆիցիտին անդրադառնալով, երբ մենք քաղցի պահանջ ենք զգում, ուրեմն նյարդերի հետ ինչ որ բան է, ինչ է ուզում ենք հանգստացնել մեր նյարդերը, բժիշկները մագնեզիում են նշանակում կամ մագնեզիումի առողջ տարբերակը մթերքի տեսքով, ինչպես նշեցիք, դդմի սերմեր եւ այլն, այստեղ էլ փոխկապակցվածությունը առողջ տարբերակով ընդգծվեց, այն դեպքում, որ երբ քաղցրը չարաշահենք, ճիշտ հակառակը տեղի կունենա, նյարդային կդառնանք, դյուրագրգիռ, անքնություն կլինի, միֆ չէ։ Միֆ չէ, որը մագնեզիումը կարող է բուժել, քաղցրը վնասել։ Այո, միանշանակ, դրա համար ավելի նախընտրելի է, ավելի օգտակար նույն մթերքում պարունակող մագնեզիումը օգտագործել եւ այդ նյարդային համակարգն էլ հանգստացնել, միացնել նաեւ ճիշտ սնունդը եւ լուծել այդ խնդիրը։ Շոկոլադի մասին դառը շոկոլադ են խորհուրդ տալիս։ Եթե շոկոլադ, ապա դառը։ Այո, նույն շոկոլադը նույնպես պարունակում է մագնեզիում եւ 1, 2, 3 այդպես կտոր ինքը չի վնասի։ Նամանավանդ դառը շոկոլադը ակտիվացնում է ուղեղի աշխատանքը եւ շատ օրգաններին ինքը բավականին բարենպաստ է ազդում։ Այդ իսկ պատճառով խորհուրդ կտամ ամեն դեպքում պետք չէ խուսափել, բայց շատ քաղցրավենիք չափից շատ օգտագործումը չեմ հորդորի, որովհետեւ ինքը կալորիական է, բերում է էլի այդպես ասած կախվածության եւ ամեն ինչ պետք է լինի չափավոր եւ բալանսավորված։ Վերջում պաղպաղակի մասին շատ ենք սիրում, հիմա օրերը տաքանում են, հատկապես փոքրերը, կալցիի կարիք ունենք, որ այդքան պաղպաղակ ենք սիրում, թե քաղցրն է ձգում։ Ավելի շատ քաղցրն է ձգում, կարծում եմ, բայց իհարկե կալցիումի պահանջն էլ միանշանակ, եթե իհարկե այդ պաղպաղակը կաթով է պատրաստած, որտեղ կաթն էլ օգտակար է տարիքի իհարկե, օրինակ 3 տարեկանից 2 տարեկանից հետո պետք է կաթ կովի ներմուծել օրգանիզմ, բայց ամեն ինչ ժամանակին էսպես ասեմ, եթե նորմալ պաղպաղակ է, պատրաստված է նորմալ կաթից, իհարկե կարելի է օգտագործել, բայց նույնպես չափավոր, քանի որ իր կալորիականությունն էլ է շատ բարձր։ Եվ եթե անընդհատ մենք ունենք օրինակ հակում նույն պաղպաղակի կամ այլ խմորեղենների, քաղցրավենիքի, ուրեմն ունենք նաև կալցիումի պակաս։ Եվ այդ կալցիումի պակասը կարող ենք լրացնել կունժուտի սերմերով աղացած օրինակ, կարող ենք լրացնել կանաչեղենով, նույն կանաչ պղպեղը, պանիրը, կաթնաշորը, որ ամենաբալանսավորված է, այնտեղ կալցիում ֆոսֆորի հարաբերությունը ամենաիդեալականն է, եւ դրանից հետո իհարկե այդ պակասը ավելի կնվազի։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար Գրետա, որպես ամփոփում ասենք ինչ անել։
ֆաստ ֆուդի ցանկություն չունենալու համար, որpիսի ֆաստ ֆուդին արագ սննդին իր բացասական բոլոր հետևանքներով ասենք ոչ։ Եթե մենք օգտագործենք ճիշտ ափսեի սկզբունքը, բալանսավորված եւ ուրեմն ամբողջական լինի սննդակարգը, այդ fast food-ին եւ այդ վատ սնունդին էլ տեղ չի մնա նույն քաղցրավենիքին։ Այդ իսկ պատճառով պետք է լինի սպիտակուցը ամենակարևորը, օրվա ռացիոնում բավարար, պետք է լինի բանջարեղենը, միրգը, նույն այդ fast food-ի եւ քաղցրավենիքը կարելի է փոխարինել մագնեզիում, ցինկ, խրոմ եւ այլ օգտակար նյութեր պարունակող սննդամթերքով, որը ել ավելի առողջարար կլինի եւ այդ սովորությունների դեմ, այսպես ասած, կպայքարի։ Մենք եկանք ապացուցելու, որ եթե առողջ է ափսեն, ունենք առողջ սննդային վարք, ուրեմն fast food ուտելու ցանկություն առհասարակ չի առաջանում։ Նույնիսկ քաղցր ուտելու ցանկություն չենք ունենում եւ հետո զարմանում ինքներս մեր վրա, հաստատ նրանք, ովքեր փորձել են հանել են շաքարը քաղցրը իրենց սննդակարգից, տեսել են թե ինչպես է փոխվում կյանքի որակը, հիշողությունն է լավանում, համերժն են ավելի ակտիվանում, այո, եւ ավելի առողջ մաշկ ենք ունենում, այնպես որ հետևեք մեր խորհուրդներին, դուք տիրապետում եք ինֆորմացիայի ուժին, եղեք պաշտպանված, մենք զրուցում ենք էնդոկրինոլոգ Գրետա Մուրադյանի հետ։ Դուք դիտում եք Միֆեր առողջության մասին հաղորդումը, տարբերեք միֆը ձեր առողջության մասին։ Շնորհակալություն նաեւ Յասաման ռեստորանին ընկերական համեղ հանդիպումների ջերմ հիշողությունների լավագույն հավաքատեղի։ Համեցեք Յասաման։